Չեմ կարող ժամկետը հստակացնել։ Պարոն Օսիպյան, արդյոք այսօր Ինքայլի հետ հանդիպմանը քննարկվեց, վերջին շրջանում ամենացավոտ հարցերից մեկը հանցագործության թվի աջակցությունները, համաներման արդյունքում ասում են ավելացել է, խուլիգանությունն է ավելացել, դա ձեզ չի մտահոգում որպես իրավապահ համակարգի ղեկավար։ Ոչ, ինձ չի մտահոգում, այլ ճիշտ գիտեք ինչ առումով չի մտահոգում, որտեղ ինքը տիրապետվում է, մտահոգում այն առումով, որ ունենք, այո, որոշակի դեպքերի աճ ունենք, բայց այն կարգի չի, որ անհանգստացնի մեզ բոլորիս, և ես կոչով դիմեմ մեր քաղաքացիները, գիտեք ինչ ուված աճ ունենք, գողությունները, բայց տեսեք, մենք նաև ձեռքբերում ունենք անձի դեմ ուված հանցագործությունների, բավականին լուրջ ձեռքբերում ենք հանճապասների շրջանում կատարված հանցագործների, ձեռքբերում ունենք մեր կանխարգելման աշխատանքների արդյունքում բավականին նվազել են հանճապասների, մենք ունենք կոռուպցիոն հանցատեսակների բավականին, այդ հանցատեսակների լուրջ ձեռքբերումներ ունենք, իսկ այդ առումով մենք ծրագիր ենք ներկայացրել, այլ ճիշտ մշակում ենք ծրագիր կներկայացնենք, հիմա քննարկում ենք, կուղարկենք քննարկման շագրգիր կողմերին, այնուհետև կառավարությանը ծրագիր կներկայացնենք այդ կոնկրետ հանցատեսակների պայքարի ուղղությամբ։ Ես ուրեմն ձեզ ասեմ, մի քանի գործոններ կան, ուրեմն այնպես չի, մեր ժողովուրդը հեղափոխությունից հետո, այսպես ասած, թևավոր խոսքը, իրավիճակը փոխվել, այդ փոխված իրավիճակի արդյունքում ժողովուրդը ավելի զգայուն է դարձել, և ամեն մի բան, մի փոքրիկ, որ իր հետ կատարվում է դիմում ոստիկանություն։ Ես նոր մի փոքր առաջ մեջ բերեցի մեր հանդիպման ժամանակ պատգամավորների հետ, որ միայն հեղափոխությունից հետո, իսկ իրավիճակ փոխվելուց հետո, այսպես ասած, 807 դեպքով ավել քաղաքացիները դիմել են նախորդ տարվա նույն ժամանակահատվածի, ես նկատի ունեմ միայն 6 ամսվա կտրվածքով, մոտ 807 և ավելի դեպքով քաղաքացիները ավել են դիմել, քան ստե 17 թվականին։ Գողությունները գիտեք ինչ տարբեր գործոններ կա, որ գողությունները, միանշանակ համաներում ազդել է, համաներումով այս պայդրությամբ ես պաշտոնապես հայտարարում եմ, համաներումով ազատվածներից շուրջ 58-ը կատարել են, հանցագործություն են կատարել, 58-ը կատարել են մոտ 104 մոչ է, 104 հանցագործության դեպք են կատարել։ Բոլորը գողություն են երկրորդ։ Տարբեր են կատարվել, և 54-ից մի քանիսի նկատմամբ խամփավայր միջոց կալանք կընտրվել, տեսեք, այսինքն ինքը լինելով